case-ին, հա, եւ trade-ը ընդհանուր ըմբնա ատականը առաջարկող փոփոխությունների փոխեմ իրավական տեսակից։ Ну, որը չափով վերաբերում է, ես կներկայացնեմ, բայց իհարկե այս համանախակումը ի սկզբանե անիրավաչափ է, որովհետեւ փոխվում է կոնցեպտը։ Ոչ թե թույլ է տրվում, որ ինֆորմացիան աներկբարեն հոսի եւ հետո նոր կոնկրետ իրավիճակներում կարգավորվի, այլ ի սկզբանե փակվում է ինֆորմացիան, որը կարող է իր մեջ հասարակական նշանակության ինֆորմացիոն արժեք պարունակի։ Բերեմ մեկ օրինակ պատելության խոսքի վերաբերյալ։ Եվրոդատանը 2 տարի առաջ հաշվի առնելով հիպերլինքերի վկայակոչման դրա այդ պրակտիկայի ծավալվելը լրատվամիջոցների կողմից, որոշեց, որ եթե լրագրողը հիպերլինք է օգտագործել, որը հետո պարզվել է այնպիսի տեսանյութ էր, որի մեջ կար ատելության խոսք, ապա լրատվամիջոցը լրագրողը չպետք է ենթարկվի պատասխանության, եթե ապացուցում է, որ ինքը չգիտեր եւ չէ կարող իմացած լինել, որ այդ հիպերլինքում ներառված վիդեո տեսանյութը պարունակում է ատելության խոսք։ Դա կարող է ժամ ու կեսանոց տեսանյութ լինել, եւ լրագրողը չի կարող ժամ ու կես անդադ դիտել, եթե մի լրատվամիջոց մեջ տարբեր հիպերլինքերի վրա է ուղղակի կատարել։ Այսինքն նույնիսկ ասեք եվրոպական դատան նույնիսկ ատելության խոսքի պարագայում ոչ թե ի սկզբանե արգելում է չնույնականացվող աղբյուրը օգտագործում, իսկ հիպերլինքը կարող է չնույնականացվող աղբյուրն է, ասենք օրինակ Telegram եւ այլն, որենց գործնեության բնույթն է այդպիսին, այլ եվրոպական դատան, իսկ եվրոպական իրավունքը շեշտը դնում է լրագրողի էթիկական նորմի վրա, այսինքն լրագրողը գիտեր կամ ստորագրել էր, ինչպես երորդատան ասում, մակագրել էր այդ լրատվանյութի տակ, այսինքն ինքը իր արժեքային համակարգի մեջ դա ներառել է, թե ինքը դեմ է դրա։ Եվ այդ դեպքում երորդատան ասում, որ այդ դեպքում եթե հիպերլինք է օգտագործել առանց իմանալու, թե մեջ ինչ կա, ինքը ոչ թե տարածող է ինֆորմացիա, այլ ուղղակի ինֆորմացիա տեղն է ցույց տվել ընթերցողներին։ Կամ ուղել են ընթերցողներին այդ հիպերլինքի վրա։ Ուստի տեսեք, որքան արդեն մենք բաժանում ենք եվրոպական իրավունքից այս օրենքով։ Կրկնում, եվրոպական իրավունքը անընդհատ փորձում է զարգացող հասարակական հարաբերությունները, այսինքն տեխնոլոգիան համադրել օրենսդրական լուծումների հետ այնպես, որպեսզի ինֆորմացիա ազատ հոսքը դրանից չտուժի, իսկ մենք ի սկզբանե ինֆորմացիա ազատ հոսքը արգելափակում ենք, որովհետև դա չնույնականացող աղբյուրից է։ Բարդեւս մենք այդ օրենքը հանելու ենք, ես վստահ եմ, դրա համար եվրոպական արձագանքը պետք կլինի։ Ինչ վերաբերում է ձեր ասած հայկական ժամանակ օրաթերթի այս վերջին երկու վճիռներին, տեսեք, այն դիլեմման, որ մենք այսօր ունենք, կարող ենք ունենալ ապագայում, հենց այս օրինակիցի վերաբերյալ։ Դիլեմման նրանում է, որ ասենք 10 տարի առաջ հայկական ժամանակը եվրոպական դատարան բողոքեց, որովհետև ինքը չէր կարող ինֆորմացիա տարածել, որովհետև արտակարգ դրության ռեժիմը սահմանված, եւ այս ինֆորմացիան չպետք է տարբերվի պաշտոնական տեսանկյունից, բայց քանի որ տարբերվում է, ուրեմն չպետք է հեռարձակվի։ Եվ հայկական ժամանակը խնդրեց երրորդ կողմ շատ հայտնի մեդիա կազմակերպության տալ կարծիք։ Եվ այդ կազմակերպությունը նշեց, որ չի կարելի օրենքով ի սկզբանե արգելափակել նույնիսկ կեղծ տեղեկատվությունը, որտեղ նախ մենք չգիտենք, թե ինչ բան է կեղծ տեղեկատվությունը։ Երկրորդ, դա կարող են օգտագործել իշխանությունները։ Այսինքն հասա հայկական ժամանակի դիլեմման է։ Այսինքն հայկական ժամանակ երորդատանում շահեց գործը, որովհետև ինքը ուզում էր տեղեկացում տարածել, որը տարբերվում է պաշտոնական տեսանկյունից, բայց այսօր հայկական ժամանակի նախկին լիդերը սահմանում է այս օրենքներ, որոնք հակասյան մեջ են մտնում հենց այն բարենպաստ հետևանքի հետ, որը այդ օրաթերթի ղեկավարը ստանում է այսօր եվրոպական դատանից։ Սա դիլեմա է։ Ուստի ես կարծում եմ, վաղ թե ուշ այս օրինագիծը, որ ընդունվի, հենց կիրառելուց խնդիրներ առաջացնի, որտեղ դա բախվում է Արթուր Պապյանը ասի զարգացող տեխնոլոգիաների հետ, եւ գուցե մի քանի տարվա կյանք ունենա, եւ մենք հրաժեշտ ենք այդ օրինագծին, բայց դա լրջորեն կազմում է իր երկնակության վրա։ Առաջին այսքան, շնորհակալություն։ Մինչեւ Արթուր Պապյանին անցնելը, Արթուր Պապյանին դուրս դրամադրելը, պարոն Ղազարյան,
տեսեք, երբ որ մենք խոսում ենք ինչ-որ պատգամավորների, այսինքն օրենքի նախաձեռնող օրենսդրական փոփոխությունների հեղինակների հետ, եւ ասում ենք, այս հաստարակները ինչ որ դուք եք ասում, որ նաեւ կամ մտահոգություններ միջազգային կառույցների կողմից այս նախադեպեր եւ այլ եւ այլ, ասում ենք, գիտեք ինչ, մենք մեր միջազգային գործընկերների հետ խոսելիս ասում ենք, որ Հայաստանում կա հետեւյալ սպեցիֆիկան, որ ինչ որ մեկը կարող է ստեղծել fake, հետո այդ fake-ին հակում տալ, տիրաժավորել այդ տեղեկատվությունը, եւ որ Եվրոպայում նման բանություն չի, մարդիկ չեն հասկանում մեր ասածը, այսինքն Հայաստան ինչ որ սպեցիֆիկա ունի քաղաքական, ներքաղաքական բովանդակության կամ պայքարի համատեքստում։ Կա նման բան, թե չկա։ Չէ, չեմ կարծում, Եվրոպան, եթե մենք համարում ենք, ասենք, Ալբանիան Եվրոպա կամ Մակեդոնիան, ապա աշխարհի fake-երի մայրաքաղաքը կարծեմ Մակեդոնիայում է։ Արուն Ավասարդյանը կողի կամ Արտուրը, որտեղ արտադրվում է 60%-ը ամբողջ աշխարհի fake նորությունների, բայց նայել է Եվրոպայի խորհրդային անդամություն, Բալկանյան երկրներում, եւ ընդհանրապես այդ արատավոր երևույթը ամենտեղ կա, բայց զարգացած երկրներում կարծեմ էթիկայի դաշտում այդ հարցը լուծում են, իհարկե նաեւ իրավական պաշտպանության գործիքները, բայց ես համաձայն չեմ նման սպეციფიկա այսպես կոչված, որտեղ ընդհակառակը մեր շուկան փոքր է, բայց արտաեվրոպական երկրներում շատ ավելի զարգացած տեխնոլոգիաներ են կիրառում, ուղղակի այնտեղ իսկապես գնահատում են ազատ խոսքը որպես սոցիալական արժեք։ Շնորհակալ եմ, պարոն Պապյան։